Բարև, դու եկել ես այստեղ, որպեսի պարզես, արդյոք դու խելացի ես և ինչքանով։ Ով գիտի, միգուցե դու ունես թաքնված տաղանդ կամ լավ հիշողություն։ Այս թեստում կստուգեն քո գիտելիքները, հարցերը պարզ են և հետաքրքիր։ Ես քեզ կտամ 16 հարց, որոնք կլինեն ընտրովի։ Դու պետք է հաշվես քո ճիշտ պատասխանները, մեկ ճիշտ պատասխանը հավասար է 5 միավոր։ Ժամանակը տանք 10 վայրկյան, դե ինչ, փորձենք։ Առաջին հարցը. Քանի օղ կա օլիմպիական դրոշի վրա։ Ճիշտ պատասխաններ 5։ Ստացվեց։ Լավ, գնանք առաջ։ Ով է ԱՄՆ-ի առաջին նախագահը։ Ջորջ Վաշինգտոնը։ Որն է Թուրքիայի մայրաքաղաքը։ Ց. Անկարա։ Ով է գրել Ռոմեո և Ջուլիետան։ Այն գրել է Վիլյամ Շեքսպիրը։ Որն է ամենաբարձր լեռը ամբողջ աշխարհում։ Շատ լավ, անցնենք առաջ։ Ինչի է հավասար արմատ 169-ը։ Եթե աշիջով փորձենք, ստացվի 13։ Երբ է ստեղծվել Հայաստանի առաջին հանրապետությունը։ 1918 թվականի մայիսի 28։ Որն է ճիշտ գրված։ Ճիշտ պատասխանն է Ակիթար, որ կրոնն է աշխարհում ամենատարածվածը։ Դե իհարկե քրիստոնեությունը։ Որ թվականին +6 ԽՍՀՄ-ն։ Այն +6 1991 թվականին։ Չինաստանի պետական արժույթը դա… Ճիշտ պատասխանն է Յուան, ով է պատկերված նկարում։ Ռոմ պատկերված էր Արամ Մանուկյանը։ Ուշադիր եղեք, որ քաղաքն է ավելորդ։ Ավելորդ է Ստամբուլը, որովհետև այն մայրաքաղաք չէ։ Որ կենդանին է համարվում ամենամեծը աշխարհում։ Դե իհարկե Կապույտ կետը։ Որ թվերը պետք է լինեն կետերի փոխարեն։ Փորձեք ինքներդ։ Որ տարն է սխալ։ Այսպիսի տարի իհարկե գոյություն ունի։ Հիմա հաշվիր, թե քանի հարցի ես ճիշտ պատասխանել և բազմապատկիր 5-ի։ Եթե դուք հավաքեցիք 75-ից ավելի, ապա դա շատ լավ է, ուղղակի հիանալի է, իսկ եթե 60-ից 70, դա նույնպես շատ լավ է։ Իսկ եթե 40-ից 55, դա նույնպես բավարար է ու լավ։ 20-ից 35-ի դեպքում ձեզ պետք է մի քիչ սովորել։ Իսկ 0-ից 20, վատ։ Դե ինչ, կարծիքները գրեք մեկտաբանություններում և դիտեք իմ նախկին հոլովակները։ Շնորհակալություն, որ բաժանորդագրվեցիր։